Գիշերը ունեցին վերցրեցին պապական գութանը, պապական գութանը ակով մեծ գութանը, որ դի 12 լուց ես լծես դրա, որ քաշի։ Եվ միանում են մի քանի ընտանիքներ, որ հերթով իրար ողերը վարեն, մի հոգին չի կարա վարեն։ Եվ գնացին դաշտ։ Եվ երբ որ գնացին դաշտ, ինքը տեսավ, որ այս մարդիկ 4 կողմից գոռում բացակայում են, քոնը ո՞վ պետք է երթե իրան։ Այդ բոլորը իրար հետ է երկում, մեկը ասոր, օ, մեկը քշում է, յոա, օ, դեր չէ, որ նա գոռեցին եզակշերից, հիմա էլ որ գնա գոռի, կտենակ, որ եթե մեծ մարդ հանդիպեք, եզակշոս մա, այո, այո, յոա, հիմա դրան ոչ ոք բանի դեղ չի դրել, բայց այս մարդու համար այդ ձայները, այդ երևեջները հրաշք էին բնության, որովհետև ինքը հետո բացատրեց, որ հողը երկ ունի, բնությունը երկ ունի, բնությունը իր այդ երկը, այդ ձայնը փոխանցում է մարդու ներսից, եւ այդ մարդու բերանից դուրս եկածը ամբողջ բնության տիեզերքի ձայնի արտահայտությունն է։ Այդ բանը հասկացավ Մարտիրոս Սարյանը, Մարտիրոս Սարյանը երբ Կոմիտասի նկարում էր, ընդես ֆոտոից, բանից, ֆոտոից, տարիներ հետո, երբ Կոմիտասը մահացել էր, իրա ձայնը բերեցին, դրեցին, որ լորու գութանելքը երկում է եւ այլն, Մարտիրոս Սարյանը ունի գրած արձազրույց, ասում է, ես ինքը ավելի ճիշտ է բացատրել, քան երաշտակետները, ասեց, ես հասկացեմ, որ սա հողի երկն է, ես միշտ ասել եմ ասում որպես նկարիչ, որ սարերը երկ ունեն, լեռները երկ ունեն, մենակ մարդը երկ չունի, եւ ահա այս երկն էր, որ ինքը գրավեց տարբեր մարկացից, այս մեկը բացակայում է, սկզբից վարում է, հոտակը նստում է եզան վրա, սկսում ասել գնա, մեկ էլ տեսնում է հանկարծ մի հատ դուս վառվեց գյուղում, մի անգամից բառերը փոխում է, ասում է դուսը վառվող հարսին եմ ասում, հա, կանչում է, կամ ասել տենում ահակը չի գնում, ասում այ ահակը ճլմես, ճլմես, լալի Սաքարիա դեմ առել, կամ մի բան է տեսնում, ինչ տեսնում է, այդ պահին է ստեղծում, բայց եղանակի հիմքը հին է, հազարամյակներին առաջ երկել է, բայց ինչ տենում ասում է այդ պահին, եւ հանկարծ թռնում է, գալիս է այդ բրից բացում, այն մյուսին ասում արագ արեք, արագ, մեկ էլ Կոմիտասը տեսնում է, որ մյուս գյուղացի ոգևորվել է, մի հատ ուրիշ գութան առած եկել է, ուրիշ ընտանիքներ, մրցում է սկսվել, թե ով արագ կվարի, մրցում են իրար հետ, եւ տեսնում է, որ բարեդոր սկզբից երկում են ոգևորիչ բառեր, որ քշի դժվար է հողը, հենց հասնում է հողի ծայրը, պետք է պատտվի, չէ՞ որ մյուսը վարի, հանգստանում է, եզները փոչուկները խաղացնում են, որ գիտեն, վերջ ասել են, պտի պտտվեն, դե խաղախ տեղա երկում, դե ասում է հասանք վերջ է, հիմա պտտվենք, նորից սկսեն, նորից է սկսում, եվ այլը, եվ երկար բարերով գնում է այս եղանակը, եվ ահա այս երկը ձեզ երկը, սկիզբ, խաղախ տեղը նայա, երբ որ գալիս է, ուրեմն վերջ է, հա, կհիշեք, եվ երբ որ արագ բարեր լսենք, արագ ասում է, շտապեցում, իսկ բրերեն նորից գոմշի մռչոցի նմանությունն է, հա, սա բայլի երկա, կարելի ասել, բնության։ Հոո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 ո